Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, իսկապես ես ցանկություն եմ լրացնելու իմ գործընկերներին, կիսելով մտահոգությունները, պարոն Հակոբյանի ասացի մեջ կարևոր կետը, որ լողացող կուրսը երբևէ չի կիրառվում իօքուտ քաղաքացու, եթե դուք ունեք այլ կոնկրետ վիճակագրական թվեր, ներկայացրեք մեզ, մենք հասկանանք, քանի տոկոսի դեպքում եք հիպոտեկային վարկի պայմաններում լողացող կուրսի դեպքում իօքուտ քաղաքացու իջեցումներ կատարել։ Շատ ճիշտ նկատեց իմ գործընկերն Արա Զորաբյանը, որ ի վերջո այս բանկային գերշահույթ ստանալու քաղաքականությունը մինչև երբ է տևելու, երբ է բանկերը երբ են դառնալու մեր պետության գործընկերը։ Այս պահին բանկերը հիմնականում գործում են միայն բիզնես շահերի տեսանկյունից, չունեն որևէ սոցիալական ծրագրեր, չեն օգնում պետությանը իր ամենօրյա խնդիրների լուծման, նաև երկարաժամկետ խնդիրների լուծման համար։ Կարծում եմ Հայաստանի Հանրապետությունում մեր բանկերը համեմատած մյուս երկրների հետ ամենաքիչ հարկերն են վճարում պետությանը։ Ունենալով գերշահույթներ որևէ ծրագիր ուղված երիտասարդ ընտանիքներին, անապահով խավերին, որևէ ծրագիր մենք չենք տեսել, որ բանկերը իրականացնեն, միայն գերշահույթներ ստանալ, միայն ժողովրդին ամենավերջին կոպեկը թալանել, իրենց բազմաբովանդակ պայմանագրերում ծիծաղաշարժ միակողմանի պայմաններ դնել, և սրանից հետո, և ասել, որ 7 օրյա ժամկետ ունի քաղաքացին ծանոթանալու համար պայմանագրին, ուղղակի ծիծաղելի է, որևէ մեկս 7 օր պայմանագիր չենք նաև ստորագրել, բոլորիս էլ սեղանի վրա ստիպում են շուշուտ ստորագրի, շուտ արա, բանկը ուշացավ, գործը փակվեց, հոգեբանական այնպիսի ճնշում են գործադրում, որ քաղաքացին ստիպված է լինում ցանկացած պայմանագիր ստորագրելու, հույս ունենալով ետին մտքում, որ բանկը չի կարող խաբեբայությամբ զբաղվել։ Բայց ժամանակների ընթացքում տեսանք, որ մեր քաղաքացիները բոլորն էլ խաբված են։ Ես երեք օրինակ բերեցի, մի ամբողջ գյուղ փոխկապակցված, ընդամենը 60 միլիոն վարկ են տվել, ամբողջ գյուղին երաշխավորության պայմանագիր են ստորագրել տվել։ Այս խեղճ գյուղացիների բոլորի հաշիվները կալանքի տակ են, աշխատավար չեն ստանում, այդ գյուղը ոնց է ապրելու։ Դա այդ բանկը որևէ պատասխանատվություն չունի այս պետության առջև, այս քաղաքացիների առջև, այսինքն առանձին պետության կարգավիճակում աշխատող կառույց է դարձել։ Սա փորձանք է մեր գլխին, սերի պատգամավորներ, և առաջարկում եմ, որ կառավարության հետ համատեղ քննարկենք և իսկապես զսպենք այս բանկերի ախորժակը, այլապես մենք կորցնում ենք քաղաքացու վստահությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Տիկին Թանդելյան, համեցեք։